Բարև ձեզ հարգելի դիտողներ, YouTube-ի անիմալիքի եթերում զրուցելու եմ քաղաքագետ Հարություն Մկրտչյանի հետ ցանկության դեպքում կարող եք բաժանորդագրվել YouTube-ի անիմալիքին։ Բարև ձեզ, պարոն Մկրտչյան։ Ողջույն Արեգ։ Պարոն Մկրտչյան, այնինչ հրապարակեց Հայաստանի իրավապահ համակարգը, մասնավորապես քննչական կոմիտեն ԱԱԾ-ի հետ համատեղ իրականացված գործողությունների արդյունքները դուք ինչպես եք մեկնաբանում, բոլորին արդեն հայտնի է բովանդակությունը, ձայնագրություններ հրապարակվեցին, որտեղ երկու հոգու գնդակահարելու մասին էր խոսվում եւ ուշագրավեր հատկապես այն, որ մարդկային կյանքը ըստ այդ ձայնագրության, եթե դա իրականություն է, արժեք չունի, ընդամենը ասվում էր գումարով կփոխհատուցենք ընտանիքին եւ ընտանիքները ուրախ եւ գոհ կլինեն, չգիտեմ, սա գուցե այդ ամեն ինչի կարևոր դրվագներից մեկն է, բայց մարդկային կյանքի տեսանկյունից հիշարժան հատված էր։ Դուք ընդհանուր ինչ գնահատական եք տալիս։ Արեգ, շնորհակալ եմ հրավերի եւ հնարավորության համար։ Դուք ինչ գնահատական եք ինձանից օրինակ ակնկալում։ Հայաստանի Հանրապետության adekvat քաղաքացին, մարդը ինչ գնահատական կարող է տալ պոռնկացած պոռնիկի կյանքով ապրող հոգևորականների, արդեն հոգևորականներից կոնկրետ մեկի է, ինքնասառեցված տերտերի Վազգեն Գալստանյանի քաղաքացի գործողությանը։ Ինչ գնահատական։ Ես հազիվ եմ ինձ զսպում, որ ձեր եթերի ընթացքում հայհոյանքներ չօգտագործեմ, բայց ես խնդրում եմ մեր հայրենակիցներին այս հարցազրույցի տակ մեկնաբանությունների դաշտում ծավալվել ինչքան որ կարող են։ Հայ քաղաքացու, հայ մարդու, Հայաստանի Հանրապետության քաղաքացու արյուն տենչացող մարդը պետք է նախ հանրային պարսավանքի ենթարկվի եւ օրենքի ողջ խստությամբ պատժվի։ Արծվի, չգիտեմ, պաչկովի դեղց ոնց որ կասեն մեր հայրենակիցները։ Հիմա կասես եթերային, բառապաշար, ամեն ինչ սպառվում է, գիտես, համբերության բաժակը լցվել է։ Համբերության բաժակը լցվում ու թափվում է այն ժամանակ, երբ որ ուժային կենտրոնների կողմից կուրացիայի ենթարկվող կտրիչի օրհնված այդ գրպանային տերտերը terrorist տերտերը արդեն սկսում է տերորով սեփական ժողովրդի ու սեփական պետության դեմ խոսալ, չգիտեմ, տերորի լեզվով, ուժային դիրքերից, զենքի միջոցով իշխանություն փոխելով, ինչ որ մարդկանց գնդակահարել, բերանս հազիվ եմ զսպում, որ 17 հարկանի հայհոյանքներով չողողվեմ այս եթերը, Նարեկ, ամենայն անկեղծությամբ եմ ասում։ Եկեք բովանդակային խոսենք, հա։ Բովանդակային ինչ խոսենք, տերորիստների ոհմակը ստացել է իր պատիժը, շնորհակալություն նախ ազգային անվտանգության ծառայությանը, շնորհակալություն քննչական կոմիտեին եւ նրա ծառայողներին, նրանց ովքեր որ այս գործընթացի մեջ ներգրաված են եղել եւ այս գործընթացը միջև վերջ տարել են ու այս տրամաբանական ավարտին են հասցրել ու դեռ շարունակություն կարծում եմ կլինի, ուժային մարմիններին շնորհակալություն։ Իսկ բովանդակային ինչ եք ուզում իմանալ։ Բովանդակային ես կարամ միայն այսրանց տուն ու տեղը հայոյեմ, որ իմ երկրի ներսում հայ մարդու արյուն են ուզում եղեն։ Երկու հոգու կգնդակահարեք պատի տակ, ընտանիքի անդամներին էլ փոխհատուցում կհատկացնեք։ Լուրջ եք ասում, ահակներ, լուրջ եք ասում։ Պարոն Մկրտչյան, ես խնդրում եմ այնուհանդերձ պահենք եթերային կանոնները եւ ի վերջո անմեղության կանխավարկած գոյություն ունի, համամիտ չեք դրա հետ։ Ես համամիտ կլինեի այդ ինչ անմեղության կանխավարկած իհարկե գոյություն ունի դաշտ նետված ձայնագրություն իրավապահ համակարգի կողմից Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի եւ ազգային անվտանգության ծառայության գոյություն ունի անհերքելի փաստեր, որ այս ոհմակի տներից հանվել է մեծ քանակությամբ զենք զինամթերք։ Ու այս ինձ համար ամբողջությամբ հերիք է։ Ու գիտեք ինչ գոյություն ունի ինքնասառեցված տերտերի այդ Վազգեն Գալստանյանի այդ տերորիստի այդ Բեն Լադենի հայտնի հայտարարությունները նախկինում արված։ Այն որ ոստիկաններին հորդորում էր Բաղրամյան պողոտայում սաղավարտները հանել ու քարերով հարձակում էր ոստիկանների վրա, այդ էլ գոյություն ունի։ Էլ ինչ գոյություն ունի։ Անմեղության կանխավարկած իհարկե գոյություն ունի։ Գործը կընթանա, քննությունը կընթանա, իր տրամաբանական ավարտին կհանգի այդ գործը։ Անմեղության կանխավարկած, էլ ինչ կասեք։ Լավա չասեցիք վեղարով տերտերա։
Ասել եք, որ այսօրվան մենք ասել։ Ես օրեր առաջ հարցազրույցի ընթացքում ասել եմ, հիմա էլ կրկնում եմ, հաջորդը պետքա լինի սրան օրհնած Կտրիչը Ներսիսյան, վեհարանը զավթած։ Եվ իհարկե Շիրակի թեմի առաջնորդ են Աչապահյանա, Ձախապահյանա, այդ հոգևորական կոչվածը։ Հաջորդը դրանք են։ Հերթի տակ թող սպասեն։ Որովհետև չէր կարա Վազգեն Գալստանյանը այս ամեն ինչը պլանավորեր, բանը Կտրիչը օրհներ ու ամեն ինչ այսպես ավարտվի, հա չի կարա այսպես լինի։ Կտրիչը օրհներա, Կտրիչը հավասարապես կիսում է սրա պատասխանատվությունը։ Քանիսն է ժամը, Նարեկ։ Ժամը այս պահին, որ մենք հարցազրույց տալիս ենք, Երևանի ժամանակով արդեն 21:00-ա։ Այրա թորը հայտարարություն արել, հա։ Պիլոնա զրկել այդ պորկնիկին, այդ տերորիստին։ Կիսում է պատասխանատվությունը։ Հարց չկա, խնդիր չկա։ Կտրիչը եւս պատասխանա տալու։ Կտրիչը եւս իր օրհնված տերտերի հետևից, տերորիստ տերտերի հետևից գնալու է։ Բայրաթորի Չեմ խոսում Կտրիչի ընտանիքը պղծած այդ պոռնկաբարով մյուս տերտերի մասին։ Նա էլ թող հերթի տակ սպասի։ Մայրաթորի այս զգուշավորությունը ինչով է պայմանավորված։ Օրինակ մենք տեսանք, որ Սամվել Կարապետյանի հետ տեղի ունեցող գործընթացներին շատ արագ արձագանքեցին, հայտարարություն։ Դե բա մեջը փող կա, Նարեկ, մեջը փող կա։ Մուխը ձեզ, փողը մեզ։ Մուխը ձեզ, փողը մեզ։ Այս սկզբունքով սրանք ապրել են։ Սամվել Կարապետյանը միլիարդ ունի։ Բահու չեն ասի, որ Կտրիչի օրհնած ինքնասառեցված տերորիստ տերտերը տերորիստական գործողություններ էր պետության մեջ նախապատրաստում։ Բահու չեն փիլոնազրկի։ Փիլոնը թարսով գլխին չեն քաշի, ասեն դե գնա մտի համապատասխան ծակու պատիժդ կրի։ Այն վրթովմունք իմ զայրույթը էստեղ է։ Ու ես կարծում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է իրանց գործողությունների մեջ այլևս անկաշկանդ լինեն, կոնկրետ Կտրիչի մասով Ներսիսյան եւ հավատավոր հայ ժողովուրդը չի կարող տերորիստին օրհնող կաթողիկոս ունենալ։ Առավել եւս, որ այդ կաթողիկոսը կանոնագրքով սահմանված բոլոր կանոնները խախտել է, պոռնկացե, շնացե եւ ունի զավակ։ Առավել եւս այս ամեն ինչից հետո հերիքու բոլ եղավ։ Տազի նման է ժողովրդի արունը ծածելով 30 տարի շարունակ սրանք ապրել են։ Հոկտեմբերի 27-ին օծված Կտրիչը 30 տարի շարունակ թևերը փռել է տերորիստական հակումներ ու նկարտումներ ունեցող ուժերի վրա ու հիմա էլ իրանց դեմքով են մասնակցում։ Բարև ձեզ, գնացեք ձեր այդ աշխարհակաղակական կենտրոնների պապաներին ասեք, որ չի ստացվելու։ Առարկայական։ Նարեկ, այստեղ առարկայական ոչինչ չկա։ Առարկայականը նա է, որ կա իրավապահ համակարգի կողմից առաջադրված մեղադրանք, կան անհերքելի ապացույցներ։ Այս է առարկայականը։ Սրանից դուրս Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հայոյանքները տեղալու են սրանց ու սրանց ընտանիքների գլխին առարկայական, հասցեական, ուղղորդված։ Ինչու փորձել ես այս քննչականի ձայնագրությունն եմ հիմք ընդունում իմ հարցերը ձևակերպելիս եւ անմեղության կանխավարկածը հաշվի առնելով, հա, ինչու փորձել հասնել իշխանափոխության մարդկային կյանքի գներով, ինչու ձևավորել նախկին զինվորականներից եւ ոստիկանության նախկին աշխատակիցներից խմբեր եւ հարվածային ինչ-որ գործողություններ անել, ձեզ ինչու է այս սցենարը ընտրվել։ Նարեկ, դու լսել ես, եթե դու ասում ես հարցս ձևակերպելիս հիմք եմ ընդունում ձայնագրությունը, դու կարծում եմ վստահաբար լսած կլինես ամբողջությամբ ձայնագրությունը։ Այդ ինքնասառեցված տերտերախառը տերորիստը իր ձայնագրության մեջ ինչ է ասում, որ հնարավոր չի, այլ ձև չկա, այս ժողովրդին ոնց որ ինքն է ասում, էշը հերը տա, դե արյումի ասա, այս ժողովրդին արտնացնելու մի ձև կա, երկու հոգու գյուլ ենք պատերի տակ, քաոս կստեղծենք, Կիրիենկոին բարևներ, մուրազը փորը տամանալու Կիրիենկո, ժողովրդին կգնդակահարենք, երկու հոգի կգնդակահարենք, ընտանիքի անդամներին քեշ փողը կտանք, դուք եթե փողով ամեն ինչ ծախել եք ձեր կյանքում, թող ձեզ չթվա, որ այս ժողովուրդը պատրաստ է փողի դիմաց մարդկային կյանք ու առավել եւս հարազատի կյանք վաճառի։ Այ վիժվածքներ, այ պղծվածներ,
Այս սև շորի տակ պահկված սատանաներ։ Ձեզ թող չթվա։ Ձայնագրության մեջ չես լսում ինչ ասում Վազգեն Գալստանյանը, տերորիստական այսպես հոդվածով հիմա գնացող։ Ինչ ասում, ասում է ձեր չկա այդ ժողովրդին անելու։ Պետք է ստեղծել քաոս, անիշխանություն, կտրել մալուխները ինտերնետի, կտրել, չգիտեմ, էլեկտրական մալուխները, անիշխանության մթնոլորտ ձևավորել, գրավել, սպանել պաշտոնյաներին, ըստ երևույթին նոր հոկտեմբերի 27 անել, այն մի դաշնագել կար, ասում էր հոկտեմբերի 27-ը պորտկում է էմոցիոնալ, ամբողջ հայ ազգը էմոցիոնալ պորտկա քո վզին, դե արի ու մի ասա։ Ու սրանով հասնել իշխանափոխության, այ էսա պլանը։ Որովհետև իրանք քաղաքական առումով, ինչքան էլ որ տերտերը թևերը քշտե մտելա քաղաքականություն, քաղաքական առումով տա հասեն, տա գետեն, օտարերկրյա ուժային կենտրոնների կողմից կառավարվող են, օտարերկրյա ագենտ են, գործակալ են, ու Հայաստանի Հանրապետության քաղաքացին դա շատ լավ գիտակցում է, այ թե ինչու։ Այդ ձայնագրության մեջ ամեն ինչ ասվում է։ Պարոն Մկրտչյան, դուք ինչ եք կարծում, սա չեզոքացվեց, թե այնուհանդերձ դեռ վտանգներ կան։ Մինչև 2026 թվականի խորհրդարանական ընտրություններ Կիրիենկոն իր կեղտոտ թաթերով փորձելու է Հայաստանի Հանրապետության ներքաղաքական կյանքը այսպիսի յան ազգանուն կրող տերորիստներով Ուսամա Բեն Լադենների միջոցով փորձելու է Հայաստանի Հանրապետության ներսում ներքաղաքական կյանքը, հանրային համերաշխությունը խաթարել։ Ես ուժ, կորով եւ տոկունություն եմ մաղթում Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմիններին, նրա ղեկավարներին եւ ծառայող կազմին, որպեսզի նմանատիպ դեպքերը ժամանակից շուտ կարողանան, ինչպես որ այս մեկն է, ժամանակից շուտ կարողանան բացահայտել ու կանխարգելել։ Իհարկե, սա վերջինը կարծում եմ չի լինելու, որովհետև այս ոհմակը Հայաստանի Հանրապետությունում այդ փողով ծախվող, փողով ընտանիք ծախող, փողով մարդկային կյանք ծախող տերտերի օրինակով, օրինակ յան ազգանուն կրող տականքներ, ինչպես կասեր Նժդեհը, Հայաստանի Հանրապետությունում ցավոք սրտի կան։ Իսկ Կիրիենկոն իր կեղտոտ ձեռքերը անընդհատ փորձելու է Հայաստանի Հանրապետության կյանքում մտցնել ու խառնել այդ կյանքը, հանրային համերաշխությունը խաթարել։ Ես չեմ կարծում, որ սա վերջինն է լինելու։ Ես կարծում եմ, որ իրավապահ համակարգը պետք է հասցեական բոլորի ետևից գնա։ Մարդիկ, ովքեր իշխանության զավթման, տերորիստական նկրտումներ ունեցող հայտարարություններ են արել, այդ մարդիկ պետք է պատժվեն։ Ուղղորդում եմ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Աճապահյանը, Ձախապահյանը, դա է հաջորդը։ Այդ ռազմական հեղաշրջման կոչ անելը, հետո Ջայլանի նման գլուխը կողել ավազի մեջ համագտանգել օթով, ինքը չի պլստալու։ Ինքը այդ կոչն արել է։ Բագրատի ինգերն այել է։ Բագրատին օրհնողներից մեկն այել է։ Հաջորդը Կտրիչն է Ներսիսյան։ Կտրիչի կողքի այդ մանկլավիկներն են։ Ու թող որևէ մեկը չփորձի ասի, որ Կտրիչին Ներսիսյան այս դեպքերով պայմանավորված, երբ որ թիրախավորում եմ, ես այո թիրախավորում եմ նրան։ Թիրախավորում են եկեղեցին, Քավլիցի, հայ առաքելական եկեղեցին, սիրելի հայրենակիցներ, հավատավոր հայ ժողովուրդ։ Հիմա աչքերդ լայն բացեք, տեսեք, որ հայ առաքելական եկեղեցում կա մի ինքնասառեցված, պղծված ով կանգնում ու սեփական ժողովրդին սպանելու կոչեր անում, գնդակահարելու կոչեր անում։ Մի հատ էլ ասում այդ գնդակահարողների ընտանիքներին փողը կտան, ուրախ կլինեն։ Հարազատները, ցուցանողները այդ փողը չափսոսային քեզ աբորտ անեին, դե արի ու մի ասա։ Ուստա ասում է եկեղեցական, խաչը վզին կախած, սառեցված սրբազանի կարգավիճակով։ Ու դուք պիտի համոզեք, որ սրանք եկեղեցականներ են, այն եկեղեցու պաշտպանները, օй եկեղեցին, եկեղեցու տեղը սկի չեն իմացել իրանց կյանքով մեկ։ Հիմա եկեղեցու կեղծ բարեպաշտներ են ներկայանում ու պաշտպաններ են ներկայանում։ Որը տա պաշտպանելու սա։ Որ մեկը տա պաշտպանելու սա։ Այդ Աստծո պատվիրանները չգիտեք, որ ասում եմ մի սպանիր։
Տեսեք, այս քաղաքական տարբեր ուժեր են անդրադառնում այս իրավիճակին։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը ասում է, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը քաղաքական ուժ չի ինձ համար։ դե ամեն դեպքում հարցս հնչեցնում է, որ Տերորիստներին պաշտպանող, տերորիստներին, այս տերորիստական խմբակին պաշտպանող որևէ քաղաքական ուժ ինձ համար տերորիստական խմբավորում է։ Ու այստեղ եւս կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգին քաղաքական վերնախավին գործողություններ ձեռնարկեն քաղաքական դաշտը առողջացնելու համար։ Տերորիստների վրա թևեր փռող ոհմակը քաղաքական ուժ կոչվելու իրավունք ունի ուղղակի։ Հայաստանի Հանրապետական կլինի, այ հեղափոխական դաշնակցություն կլինի, Քոչարյանի մանկլավիկներով լցված Հայաստան դաշինք կլինի, ով ուզում է էլի, ինչ ուզում է էլի, ոնց որ կասեր այն լուսահոգի գեներալը։ Դրանք կուսակցություն չեն։ Դրանք տերորիստական նկրտումներ ունեցող այս բաշի բոզուկների վրա թևեր փռող են։ Դրանք ի վերջո տերորիստական գործողությունների արդյունքում հոկտեմբերի 27 եւ մարտի 1 իշխանություն զավթած ու պահած ուժեր են։ Արեգ ջան, դրանք ինձ համար քաղաքական ուժեր չեն եւ դրանց հայտարարությունները բացարձակապես ես անտեսում եմ։ Ծալած, փաթաթած ու ոլորած ունեմ։ Մարտի 1-ով իշխանության եկած Սերժ Սարգսյանի ղեկավարած կուսակցությունն իր աջակցությունն է հայտնում քաղաքական դրդապատճառ։ Գլուխը պատին է տալիս Սերժ Սարգսյանն էլ իր ղեկավարած քաղաքական ուժն է։ Գլուխը պատին է տալիս։ Նարեկ ես չեմ ուզում է տերորիստների վրա թևեր փռող կուսակցության որևէ հայտարարություն մեկնաբանեմ։ Ո՞ր Սերժ Սարգսյանը, որի պատասխանատվության գոտում էր ազգային ժողովի падգամավորների եւ կառավարության անդամների ֆիզիկական պաշտպանությունը 1999 թվականի հոկտեմբերի 27-ին։ Այդ Սերժ Սարգսյանի մասին է, չէ՞ խոսքը։ Էլի եմ կրկնում, ծալած, փաթաթած ու ոլորած ունեմ։ Ես մեկ հատված մեջ բերեմ, բայց թույլ կտակ ավարտեմ։ Համեցեք։ Մի օրում պետք է հարցը լուծենք կոնկրետ թիրախով, պետք է մտնենք ու անենք դադար չպետք է տանք, պիտի երկիրը դառնա քաոս, ծխից սկսած ու սայլուտներից ու ռումներից վերջացրած, ոստիկանությունն էլ պիտի ասի, որ էլ չենք կարա։ Okay, Նիկոլ Փաշինյանին հեռացնել իշխանությունից քաղաքական հակառակորդների համար նորմալ է, նորմալ չէր լինի, եթե ընդդիմությունը չցանկանար իշխանափոխություն, բայց օրինակ էլի հիմնվելով այս ձայնագրության վրա, որը վերագրվում է Բագրատ Գալստյանյանին, ինչու ցանկանալ երկիրը քաոսի դարձնելու գնով իշխանափոխություն անել։ Նարեկ, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ինչպես որ ես, մեծամասամբ ծալած, փաթաթած ու ոլորած ունեն Վազգեն Գալստանյանին էլ, իր քաղաքական պապաներին էլ։ Երբ որ ինքը կոչ է անում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին դուրս գալ փողոց, ու Հայաստանի Հանրապետության քաղաքացիները դուրս չեն գալիս, հանրային համաժողովրդական աջակցություն չի ստանում, այս մարդը գնում է ցուրտ ցվանգի մեջ։ Սկսում է արդեն սեփական հայրենակիցների արյունը տենչալ, տերտեր լինելով, խաչը վեղարը վրեն լինելով, սկսում է քաոսի պատկերներ իր համար ձևավորել, պլանավորել, ծրագրավորել։ Եվ ի վերջո Հայաստանի նորանկախ հանրապետությունը ունի դաժան փորձ հոկտեմբերի 27-ով պայմանավորված։ Այն ինչ էր, եթե ոչ քաոսի, տերորի, արյունով հարցերը լուծելու փորձ եւ ըստ երևույթին նաեւ իրենց համար հաջողված փորձ։ Բայց ոնց, եթե ոչ այդպես։ Այդ սպիտակ վեղարը, որ քաշել է վրան, ինքը իր լրիվ Ուսամա Բեն Լադեն է պատկերացնում էլ, ինքը մտածում է բանա, զենքի ուժով Հայաստանի Հանրապետությունում պետք է իրավիճակ փոխի։ Ինքը իր ձայնագրության մեջ նարեկ շատ պարզ է ասում։ Այս ժողովրդին բառացի եմ ցիտում, իրեն եմ ցիտում։ Այս ժողովրդին արտնասնելու մի ձև կա։ Արյուն, անիշխանություն, քաոս եւ արանքում իրանց այդ դղոլ խփող պղծված տերտերների ոհմակն ու քաղաքական այս տերորիստների վրա թևեր փռող չակերտավոր քաղաքական ուժերի աջակցությամբ իշխանության զավթում։ Իրենք են ասում։
Հիմա ձայնագրությունը շատ པարզ է։ Ձայնագրությունը երբ որ նայում ես, լսում ես, ձայնագրության մեջ այնպեսի այդ արտահայտություններ է արվում։ Ես հորդորում եմ իրավապահ համակարգի Վազգեն Գալստանյանին շատ երկար ժամանակ է ծակում պահեն։ Շատ երկար ժամանակ է ծակի մեջ պահեն, որովհետև նրա դուրս գալու պարագայում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները էմոցիոնալ պորտկում կունենան նրա գլխին, վստահաբար։ Շատ երկար է ծակում թող մնա։ Իմ համակարգացիների, իմ համերկրացիների արունը տենչացող չի կարող հայտնվել դրսում։ Դրսում հայտնվելու պարագայում ողջ պատասխանատվությունը գնալու է իրավապահ համակարգի ուսերին։ Դուք ինչ եք կարծում այս պատմության մեջ էլ ովքեր կան։ Բնությունը ցույց կտա առնվազն 16 քաղաքացու մասով էս պահին միջնորդություն է ներկայացվել դատարան, որպեսզի կալանավորվեն, վստահաբար շրջանակը կմեծանա։ Ով կա, ես նորից եմ կրկնում, անուղակի կերպով կա սրա մեջ Բեհարանը զավթած Կտրիչ Ներսիսյանը։ Ինքն է օրհնել Վազգենի շարժումը Գալստանյան։ Ինքն է սառացրել տերտերի կարգավիճակը, բայց Փարաջեն հələ հակը թողե։ Ինքն է որ միջև էս ահը հələ դեռ կարգալույց չի արել, ոչ սրան, ոչ էլ սրա քաղաքական հայրիկ Միքայել Աճապահյանին։ Ինքն է որ կուսակրոնության ուխտը խախտել է ու շարունակում է Բեհարանը զավթած պահել։ Ինքն է որ գնում է Տեր Պետրոսյանի մոտ ինչ որ առնետային ծրագրեր են գծում, չի անցնելու։ Իրավապահ համակարգը վստահաբար հանգիստ քայլերով, նախաքննության փուլում, նախաքննության գաղտնիքը պահելով, քննությունը առաջ տանելով կհասնի նրանց, ովքեր որ այս ամեն ինչի մեջ կան։ Անուղակի կերպով կրկնում եմ, այս ամեն ինչի մեջ է նաև Կտրիչ Ներսիսյանը։ Դուք բացառում եք, որ արհեստական բանականությամբ են ստեղծված այդ ձայնագրությունները։ Նարեկ լավ ձայնագրություններն էին արհեստական, լավ ընդունեն, չեմ հավատում։ Կտրուկ եմ ասում, չեմ հավատում։ Ընդունենք լավ արհեստական բանականությունն ասախ սարքել։ Այդ զենքերն ով էր սարքել։ Արհեստական բանականությունը Կիրենկոյի, Զախարովայի, Պեսկովի բանի հետ դες կապեր հաստատել, բան էին, զենքեր էին բերվել լցվեն, դե դրոններ, զենքեր, պալան, փաշելու պալան, էլ ինչ կար այնտեղ։ Դյուրավար նյութեր, մետաղե ձողեր։ Ինձ հետաքրքիր է ուղղակի այս ամեն ինչի մեջ այդ յուղը, որ պետքա լցնեին ոստիկանական ավտոբուսների եւ առհասարակ ավտոբուսների վրա վառեին, այդ յուղը Կտրիչներ օրհն է։ Մերոն խառնած շլնի այդ յուղին էլի։ Իսկ ինչպես կասել լուսահոգի սպարապետ Վազգեն Սարգսյանը, սրանցից իրականում վախենալ կարելի է այն առումով, որ սրանք մերոնին անգամ թույնք խառնեն։ Այս կարգի վիժվածք են սրանք։ Մարդիկ թղթով զենք ունեն, ընդդիմադիրներն են հակադարձում, ասում են, հերիք չէ զենքը նկարել են, մի հատ էլ այնպես են նկարել, որ օրինականությունը հասնելով թուղթն է երևում մեջը։ Դա դեռ կպարզվի, թղթով զենք ունենալը եւ զենքի գործադրմամբ, մարդկանց պատերի տակ ջուլելով անիշխանություն հաստատելն ու իշխանության գալն է, իշխանություն զավթելը, դա մի բան է նշանակում։ Ձեռք են բերել թղթով զենք, որ իրենց ծրագրերը իրականացնեն թղթով թամասով, ինչպես կասեր են բանը Սերժը Սարգսյան մերժված քաղաքական դիակ, որ այդքան նեղվում են, ձեր պապան, քաղաքական դիակ է։ Այ հանրապետականներ, այ երիտ հանրապետականներ կամ նախկին երիտներ։ Այո, քաղաքական դիակ կամ մերժված է։ Ինչպես կասեր ինքը թղթերով ամեն ինչ ճիշտ է։ Ճիշտ թղթերով են ուզում գնդակը արեն, էլի երևի։ Դե գնդակը արելուց հետո էլ ոնց որ Վազգենն է ասում Գալստանյանը տերորիստ է, բան պիտի անեին, էլի։ Գնդակը արելուց հետո խնդիրը փակվեր ու կանցնեին առաջ։ Եվ
Այսպիսի մեղադրանքներ կան, որ իշխանությունը ցույցում է տալիս իրավապահ համակարգին։ Ինչ անենք հիմա Դա ես ներողություն իշխանությունը ցույցում է տալիս իրավապահ համակարգին։ Իրավապահ համակարգը իշխանության մաս է Նարեկ։ Ազգային անվտանգության ծառայությունը, քննչական կոմիտեն, վարչապետի տիրույթում գործող իրավապահ համակարգի մասն է, այսինքն իշխանությունը ցույցում է տալիս իրավապահ համակարգին, որպեսզի տերրորիստական գործողությունները կանխարգելեն, ապրի իշխանությունը։ Ողջունում եմ։ Իշխանության ճակատն էլ փաչում եմ այդ գործողության համար, եթե կուզեք։ Եթե իշխանության ցուցումը իրավապահ համակարգին դա է ու իրավապահ համակարգը ականջի նողարած է ցուցումը ի կատարածում, երկուսին էլ փառք ու պատիվ, թե իշխանությանը, թե իրավապահ համակարգին։ Չէ, իշխանությունը ցույցում է տալիս քաղաքական հակառակորդներին չեզոքացնել, ազգային մտածողություն ունեցող մարդկանց գլխին գործ կարել։ Այս ամեն ինչը ասում են, որ դրա հետևանքն է։ Ազգային մտածողություն ունեցող անձանց գրպանը պլան են գցում, ազգային մտածողություն ունեցող մարդկանց ձայնագրում են տերրորիստական գործողություններ նախապատրաստելիս, ազգային մտածողություն ունեցող մարդկանց տանը զենք զինամթերք են լցնում, ինչ են անում։ Կամ ազգային մտածողություն ունեցող քաղաքացի։ Այդ ձեզ ինչի է թվում, որ իրանք ազգային են, մենք ապազգային ենք։ Ոնց որ մեր մեջի ապազգայինը իրանք են։ Որ տերտերի շորերով տերրորիստական գործողություններ են նախապատրաստում։ Որ ազգայինի քողի տակ ապազգային գործունեություն են ծավալում ուժային կենտրոնների կողմից կառավարվում։ Դա մեծ հարց է, իրանք ազգային են թե ապազգային են։ Շատ մեծ հարց է։ Պարոն Մկրտչյան, սա առաջիկա ընտրությունների վրա ինչ ազդեցություն է ունենալու այս իրադարձությունը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին սրանց պատմության աղբանոցն է նետելու։ Իրավապահ համակարգն էլ հատուկ ծակ գոյություն ունի, ծակեր գոյություն ունեն, որը պաշտպանված է ճաղերով։ Սրանց այդ ծակերն է խցկելու։ Ինչ ազդեցություն պետք է ունենալ։ Այսինքն տերրորիստները դեռ պետք է նաև քաղաքական հայտ ներկայացնեն, սա ինչ որ առումով նաև քաղաքական դաշտը առողջացնելու process է, որը պետք է լինի շարունակական։ Հորդորում եմ, պահանջում եւ խնդրում եմ Հայաստանի Հանրապետության իշխանություններին, մասնավորապես եւ առանձնահատուկ վարչապետին, որ այս գործընթացը շարունակական լինի ու քաղաքական դաշտը այս բաշի բոզուկներից մաքրվի։ Այդ քաղաքական ուժեր, որ դու քո հարցի մեջ վետեղում էիր անունը դնում էիր քաղաքական ուժեր, բայց իրականում տերրորիստական հակումներ, նկրտումներ ունեցող կամ տերրորիստական նկրտումներ ունեցողների վրա թևեր փռող ուժերը պետքա քաղաքական դաշտից դուրս մղվեն։ Նախկինին պետքա տրվի քաղաքական եւ իրավական գնահատական Նարեկ, որ այդ բաշի բոզուկները նաեւ քաղաքական process-ների մեջ անգամ մասնակցության իրավունքից զրկվեն։ Ես ավելի դիրտ եւ կոպիտ գործիքակազմի կիրառման կողմնակից եմ։ Քաղաքական առումով սա լավ ազդեցություն է ունենալու։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները տեսնում են, թե ովքեր են սրանք։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները վստահաբար գնահատականը կտան 2026 թվականին սրանց։ Բայց դուք նկատեցիք, որ այդ այսպես կոչված հեղաշրջման պլանը մեկ տարվա վաղեմություն ուներ 24 թվականին։ Իսկ դուք որտեղ նկատեցիք, որ մեկ տարվա վաղեմություն ուներ։ Որտեղ տեսակ 2024 թվականը։ 24 թվական եւ շարադրված է։ Ես անգամ եթե 2024 թվական նախ այս ոհմակը դեռ վաղուց էր խոսում այսպիսի պլանների մասին, այս ոհմակը դեռ վաղուց խոսում էր։ Այլ հարց, որ գուցե հետաձգվել է 2024-ից, գուցե 2024-ին չի ստացվել, 2025-ին կստացվի, ինչի կներեք, էլի տերրորիստական գործողությունները վաղեմության ժամկետ ունեն, կարող է մի հատ էլ ելնեն ասեն վաղեմության ժամկետով մենք պաշտպանված ենք։ Ինչ կապ ունի, երբ է եղել։ Իսկ դուք ինչ գիտեք, անգամ եթե 2024 թվականի է, իրավապահ համակարգը իր ուշադրության կենտրոնում հատուկ չի պահել, որպեսզի ենթադրյալ հանցագործության մեջ ներգրաված մնացած անձանց իսկությունը բացահայտի։ Իսկ գուցե հենց դրա համար է այդպես արվել։
Թե իրավապահ համակարգը տեղյակ է եղել 2024-ից եւ պահվել է մինչեւ 2025 ու այդ միջանկյալ հատվածում Փառք Աստծո տեղի չի ունեցել այս տերորիստական ակտը, ապա այստեղ իրավապահ համակարգին մեղադրելու որևէ տեղ չկա։ Գուցե այդպես է պետք եղել։ Իսկ ով ասեց, որ հանցագործին անմիջապես աչքի տակ առնելուց հետո պետքա շարքից հանել, բերման ենթարկել կամ չգիտեմ ինչ։ Դուք ինչ եք Գուցե կարծում, պետքա թողնել, որպեսզի շրջանակը պարզ լինի։ դուք ինչ եք կարծում, սա էր խոշոր գործարար Սամվել Կարապետյանի նշած ձևը, թե ոչ։ Դե եթե Սամվել Կարապետյանը եկեղեցու բակից էր խոսում, Վազգեն Գալստանյանին օրհնած Կատրիչ Ներսիսյանի վրա թևեր էր փռում ու ինչ որ իրանց ձևերից էին խոսում, գուցե սա էր ձևը։ Գուցե սա էր ձևը։ Չգիտեմ, դա էլ քննությունը կպարզի։ Նախ Սամվել Կարապետյանը մինչև այսօր, չգիտեմ, բանտում է հայտնվել բանա, տղեկի հետ է շփվում, այդ տղեկին օգնությունն է տալի, բանը անում, sense փաստաբաններ է վարձում։ Դրա փոխարեն թող պարզ այդ հարցին պատասխանի իր ձևը ո՞րն էր։ Աղոթելներ, Կտրիչի հետ վեհարանում մի 10 ժամ աղոթելներ։ Այս տերորիստերի նման տերորիստական գործողությունների գնալներ, հետո ասում են բանա, բարիշացնելն ա եղել, հաշտեցնելն ա եղել, հաշտեցնելն էր Հայաստանի Հանրապետության ժողովրդին իշխանության այդ տերորիստների հետ, ո՞րն էր։ Այդ հարցին ինչ չի ուղված։ Սամվել Կարապետյանը թող պատասխանի այդ հարցին։ Տղեկին բանտում նստած տղեկին թող հանգիստ թողի, իրանց քրեական գործերի, իրանց նեղ կյանքի հետ միասին։ Ու այդ հարցերին պատասխանի, թե չէ, այս մեկի քրեական գործը ճիշտ է, այն մեկինը սխալ, այդ նոր իմացաք։ Բա ուր էիք։ Այդ տղեկը տարիներով նստած են։ Ոմանք արդարացիորեն, ոմանք անարդարացիորեն։ Բա դու ուր էիր, Սամվել Կարապետյան։ Միլիարդատիրոջ կյանքից վերադարձել ես մի քիչ ավելի հասարակ մարդկանց կյանք, հա։ Կյանք ես տենում։ Շրջապատ ես մտել։ Նիկոլ Փաշինյանին շատ քիչ ժամանակ է մնացել եւ ասում է Բագրատ arczepiskopos Գալստանյանը եւ հորդորում ասում է դիմացի կգա։ Ես այլևս զերծ կմնամ Բագրատ arczepiskopos, իսկ իրականում քաղաքացի Վազգեն Գալստանյանին իմ հայոյանքներով լողացնելուց, ես դա կթողեմ մեր հայրենակիցներին, իսկ Բագրատ կամ Վազգեն Գալստանյանին երկար ու ձիգ տարիների կյանք եմ մաղթում ճաղերի ետևում։ Թող գնա, գլուխը կթերաշի, վրեն նակոլկա կանի, թզբեղ կքաշի, զենքերի մասին պատմություններ կկարդա, Բեն Լադենի մասին կկարդա, Կատրիչն էլ իրան եթե խցակից չլինի առնվազն պերեդաչի կտանի, երկար ու ձիգ տարիների կյանք Հայաստանի Հանրապետության քրեակատարողական հիմնարկներից որևէ մեկում։ Ես այդ տերորիստին այլևս չեմ ուզում անդրադառնալ, այսինքն կգամ։ Թող գա։ Պետք է դիտարկել այն վարկածը, որ սա ինչու ոչ շատ էլ լավ պլանավորած սցենար էր իշխանության եւ ընդդիմության միջև, սրբազան պայքարի միջև, ամրապնդելու Փաշինյանի առաջկա տարիների իշխանությունը, որովհետեւ եթե տեսնում են, որ դիմացը ենթադրյալ գնդակահարողն է, Նիկոլ Փաշինյանը դառնում է հրեշտակ։ Նայեք, այդ տրամաբանությամբ մեր երկրում ինչ լինի, մեր երկրի շուրջ անգամ ինչ լինի, այդ դավադրությունների տեսությունը կարող ենք բերել առաջին պլան, սենյակի լույսն անջատենք ու սկսենք այդ մոտ սենյակում սև չեղած գոյություն չունեցող սև կատվին փնտրել։ Սա դավադրությունների տեսության շարքից է։ Այսինքն արկայա այդ ձայնագրությունը, արկայա զենք զինամթերքը, արկայա նկրտումներ ունեցող տերորիստական հակումներ ունեցող տերտերը, արկայա։ Պետքա չեզոքացվեր։ Այո, պետքա չեզոքացվեր։ Իսկ եթե չեզոքացվեր, իսկ եթե իրավապահները կաղային, իսկ եթե ոչխարները կարողանային Հայաստանի Հանրապետության երկու քաղաքացու, ինչպես իրենք են նշում, գնդակահար էին, այդ ժամանակ ինչ էիք ասելու։ Այդ ժամանակ ինչ էին ասելու։
Դա դավադրությունների տեսության շարքից է։ Ես սա որակեցի որպես քաղաքական դաշտը առողջացնելու փորձ։ Որ այս ոհմակը հնարավորություն չունենա 2026-ին սողոսկելու Հայաստանի Հանրապետության ազգային ժողով։ Այս ոհմակը դեռ պետքա շարավիղը մեծացվի, ընդլայնվի։ Ոչ թե նրա համար, որ քաղաքական հետադմփում է դա, ոչ։ Որովհետև նմանատիպ յան ազգանունը կրող տականքներ մեր շուրջը կան եւ գործում են, վստահաբար կան եւ գործում են, ու իրավապահ համակարգը պետքա աչքերը 4 արած ընտրի, գտնի, վզներից բռնած այդ ծակը ուղեկցի։ Շնորհակալություն, պարոն Մկրտչյան, հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։